Ոնց եք իրար հետ ապրում։ Ու շատ լավ իմ բաբուսը։ Մենք էլ լավը քրնեց, շատ մոտիկ եք, շատ։ Ինա Ղարաբաղցիկա 4-5 անգամ տեղը փոխել է։ Ախոր տեղը փոխելու բնավորությունը չփոխվի։ Ինչ որ քեզ մոտ կա, բարիությունը պիտի դիտել պահպանես։ Հիմա ինչ անենք, բաբույա, ես բանի Հադրութի շրջանի Թաղոտ գյուղից եմ, ես էլ Մարտակերտի շրջանից եմ, բայց ամենայն դեպս մարդկային խիղճ ունեմ ինձ, ինքն էլ ինձ նման, շատ լավ է, էլի, ինչ իմանանք, վերջում ի՞նչ կդառնանք։Անջելա մնորացումը քչից լավ դերյալ վերցրել։ Բավոր самолёты քցի բոմբներից։ Ոնց կարող եմ մտնել մղակով։ Բայց դու բամբիտ են արել։ Ոնց կարող եմ ծաղիկները սախ օղ բարձրացել ծաղիկները գետնին գնացել։ Փոսերը փոսերից ես ունելի փոսի մեջ։ Վախից։ Մեկ այլի հուշ չունենք, որ կգնան Ղարաբաղ։ Այդպեսի ժիշտիք տեսել են, Ղարաբաղցիները պենստան ջվել են, ես էտ ձևի, մեկ մի ուրիշ ձևի, էլ միրան ուրիշ ձևի, Ղարազնի տեղեր եք էլի, բայց ես իմ հողը շատ եմ սիրում, շատ եմ սիրում, նվել ասացի Ղարաբաղը շատ սիրում եմ, որ մեռնեմ մենակ Ղարաբաղում։ Բաբոն չի դիմանում, ասում ուզում եմ գնամ Ղարաբաղ, ասում եմ Ղարաբաղ ոնց գնաս, ով է թողում որ գնաս Ղարաբաղ, սպասիր տեսնակ ինչ կդառնանք, որ գնաս քեզ ընդեղ ով է պահել։ Ժվի նաձեսը։ Ինա որ երեխեք սվորդում տեղ չունին, ես էլ իստեղ եմ, ուզում են տանին իրանց մոտ, ասում չէ, ձեզ տուն չունեք, ձեզ չեմ խանգանի, իստեղ եմ ապրում, չեմ գալու։ Այստեղ մի քիչ առողջացել եմ, շատ եմ լինի հարած, շատ, ուրեմն որ ընկեր ունեմ, շրջապատմը մեզ լավ ում ինձ զգում, ոչինչ լավ ում, բայց աղջկաս համար եմ շատ մտածում, գոնե մի տուն լինի, գոնե 10 հոգի են էլի միասին ապրում, լավ ունի էլի, աշխարհին խաղաղություն եմ ուզում, ամենը գլխավորը, հետո մեզ առողջություն։ Դեղերով ենք ապրում էլի, ախրը ինչ անենք, օդը փոխալ ենք, ընդ է ուրիշ ձևի արալստը կյանքը փոխվալա, շատ ստրես այդ, այ հիմա շատ լավում մամին տետակ այնպես եմ վատանում, կյանքն այդպես էլի, կյանքը ձևի է, բայց ընդհանրապես ոչ չլավ ենք, ինչ անենք, մի բան ենք ուտում, ամանները լվանում եմ, սրբում եմ, դուշինքյամ այ հայաթում մանգյամ, ամեն ինչ կա, թութ կա, ամեն ինչ ինդե կա։ Ղարաբաղի գործը շատ է, հողայի գործը, ստեղ էլ սկուչայեմ պրոստը, տակ նիմնոշկը տուդասուդա ձելեմ, շտոբ ձեն պրաշով, վրեմյա պրախոծիտ։ Ես լավ կարողանում եմ երկեմ, աթումը երկում եմ Հանգստյան տանը, ժողովորդը հիանում եմ ինձանով։ Ինչ եք երկում Մայրիկի մասին մի հատ երգ կասեմ։ Գիշեր ցերեկ սնարիս մոտ արթուն ես մնացել, ու երգել ես օր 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 իմ արթուն ես մնացել,